Բարև ձեզ սիրելիներս, օրհնում եմ ամեն մեկիդ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Հուսա ոչ միայն խոսքեր են, որ բոլոր քարոզիչները ասում են ուղիղ եթերից առաջ, այլ իրոք սրտանց օրհնում եմ ամեն մեկիդ կյանքը, ամեն մեկիդ ընտանիքը, ամեն մեկիդ ֆինանսները, ամեն մեկիդ մարմինը, առողջությունը, թող լինեք օրհնված Հիսուսի անունով, ով լսում է մեզ, ով հետևում է մեզ, ես հրճակում եմ տիրոջ օրհնությունները ձեր կյանքի վրա։ Ու այսօր խոսելու եմ մի կարևոր միտք, կարծում եմ Աստվածաշնչյան կենտրոնական մտքերից է, ու վերնագրել եմ քո խոսքը ճշմարտությունը։ Եկեք իրար հետ աղոթք անենք ու կշարունակեմ իմ խոսքը։ Տեր, քո առաջ ենք Տեր Հիսուս, բաց սրտերով Տերի մարդկա, աղոթում եմ ամեն մեկի համար, ով հիմա լսում ա Տեր, ու խնդրում եմ քո զորությունը ամեն մեկի կյանքում Տեր։ Աստծո հոգի, ես խնդրում եմ, որ այն խոսքը, որ դրել ես իմ սրտում, նույնպես Տերի մարդկա, դնես ամեն ինչ լսող քույրի եղբայրների սրտում, խորը, արմատական ու հավիտենական Տեր, որ այս խոսքը Տեր, որ խոսելու եմ, ծառայի նրանց Տերի մարդկա, բարձրացնի նրանց, զորացնի նրանց Տերի մարդկա, ու հանի են խնդիրներից ու իրավիճակներից, որի մեջ ընկել են։ Օրհնում եմ ամեն մեկին Հիսուսի անունով, սիրում ենք ես Տեր, ամեն։ Այսօր հրաշալի տրամադրություն ունեմ սիրելիներս, որտև ինչպես ամեն օր, այնպես էլ այսօր հրաշալի տրամադրություն ունեմ, ուզում եմ ձեր հետ կիսվել մի փոքր վկայություն, որը որ եղավ երևի 4-5 օր առաջ իմ հետ, 4 օր առաջ, 4 օր առաջ եղավ իմ հետ, ուղղակի կկիսվեմ ձեր հետ, հետո կխոսեմ Աստծո խոսքից, թե ինչն էր բժշկության պատճառը։ Ես տարիներ առաջ երիկամի քար եմ ունեցել, ահավոր ցավեր է, ով ունի երիկամի ցավեր կամ ով ունեցել է երիկամի ցավեր կամ քար, նա գիտի, որ սա ահավոր ցավեր են, շատ սուր ցավեր են, ու աշխատանքի բերումով Ավշարի գինու գործարանում էի, թիմով գնացել էինք սպասարկելու, եթե չեմ սխալվում, այդ օրը երկրին նախագահ պիտի գար, ու հանկարծակի իմ մոտ առաջի անգամ էր, թիմ էի տարել մատուցողներ, խոհարարներ, հավաքարներ աշխատում էին, ու հանկարծ այնց սուր ցավ աջ կողմումս քաշեց մի կողմ, ես չգիտեի ինչա, բայց տղաները միանգամից ասեցին երիկամնա քար կա մեջը, միանգամից տարան հիվանդանոց, ցավազրկեցին, հաջորդ օրը էլի ցավ էր, խնդիրներ, նայեցին դեղերով, քարը դուրս եկավ։ 4 օր առաջ, սա ինչ եղել է տարիներ առաջ, 8-ից 10 տարի առաջ, հստակ չեմ հիշում սիրելիներս։ Ու 4 օր առաջ այս ամեն ինչը փորձում էր ոնց որ կրկնվեր։ Բայց մի բան, որ ուզում եմ ասել նախորոք, որ այս մոտավորապես 10 օր է ամեն օր, 10 օր, 4 օր առաջվանից 10 օր առաջ, ամեն օր, երբ որ բացում եմ իմ YouTube-յան էջը, որպեսի փնտրեմ քարոզ լսելուց, բերում էր կարճ 3-4-5 րոպեանոց Կենեդ Կոպլանդի, և երբեմն Կենեդներ, երբեմն Գլորիան Կենեդի հետ, կարճ ուղերձներ բժշկության հետ կապված, ինչպես ստանալ բժշկությունը, ինչպես վերցնել բժշկությունը, ու առաջացքից թվում էր, դե ես առողջ եմ, ես հիվանդության հետ կապված խնդիր չունեմ, չեմ պատրաստվում գնամ հիվանդանոց, չեմ պատրաստվում հիվանդանամ, կարծում եմ կարիք չկա լսել, բայց Սուրբ Հոգին առաջնորդում էր և լսում էի, ու այն ամեն ինչ, որ լսում էի, ընկնում էր իմ սրտի մեջ, վերցնում էի հավատքով ու քայլում էի առաջ։ 4 օր առաջ առավոտյան ժամը 6:30-ից արթնացա սուր ծակոցից, միզուղիների մեջ սուր ծակոց ունեի, ու միանգամից միտք եկավ, դա երիկամի քարից պոկված մի ավազահատիկ է, ու այդ ցավը չանցավ, այդ ցավը մնաց րոպեներ, ու երբ որ շարժում արեցի, ոնց որ տեղափոխվեցի էլի հետ եկապ արկելու անկողնու մեջ, միանգամից այն ցավը, որը որ 8-10 տարի առաջ ունեցել է երիկամի ցավը, միանգամից սկսեց ու մտքերի տեղատարապ, որ սա երիկամի քարա, ցավը սկսել է,
Նորից պիտի գնաս, վինաստաս, որպիսի սկարը սենց, նենց, քո ուժերն ա գնալու, քո առողջությունն ա գնալու, ցավեր ա լինելու։ Ես մեր մի մտքի էի համաձայնվեցու, այդ ընթացքում հագնվում էի, ասեցի ես համաձայնեմ, որ դա երիկամի քար ա, բայց ես չեմ համաձայնվում, որ այդ երիկամի քարը րոպեներ հետո մնալու է իմ մարմնի մեջ։ Ու ննջասենյակից դուրս եկա, երեխաները եւ կինս քնած էին, ես իհարկե շատ դժվարությամբ հագնվեցի, շատ դժվարությամբ, որտեղ բավականին ցավում էր ու ամեն շարժում ցավոտ էր, ու ով գիտի երիկամի քարի հետ կապված ցավերը ինքը միանգամից է սկսում, այսինքն չի կամաց, ցավից չի սկսում, միանգամից սուր ցավերը սկսում են վայրկյանների ընթացքում, ոչ թե րոպեների ընթացքում։ Հագնվեցի, եկա մեր հյուրասենյակ ու ուղղակի սկսեցի հռչակել այն խոսքերը, որ արդեն ունեի իմ սրտում։ Հռչակեցի, որ ես բժշկված եմ Քրիստոսի վերքերով, սա գրված է 1 Պետրոս 2-րդ գլխի 24-րդ խոսքում, սիրելներս, այս խոսքը ես 3-4 ամիս է քարոզում եմ այս խոսքի մասին։ Երևի թե ամեն իմ քարոզներում հիշատակում եմ սա, որ մենք արդեն բժշկված ենք։ Ու սկսեցի հրճակել Աստծո խոսքը, սկսեցի հրճակել խոսք, որ ես բժշկված եմ, Քրիստոսը իմ փոխարեն տանջվել է, որ ես չտանջվեմ այս կյանքում, Քրիստոսը իմ փոխարեն աղքատացել է, որ ես չաղքատանամ։ Այսինքն ես սկսեցի հրճակել այն, ինչ որ Աստծո խոսքն է ասում, թեև այդ ցավերը իմ մարմնի մեջ կային, ես ոչ թե սկսեցի համաձայնվել այն մտքերի հետ, որ պահելու են այդ ցավերը իմ մարմնի մեջ, այլ սկսեցի հակառակ էս մտքերի, որ բերում է սատանան ու միշտ ինքը այդպես անում, հակառակ էս մտքերի սկսեցի հրճակել Աստծո խոսքը։ Ես խոսում եմ, որ ես բժշկված եմ, ես խոսում եմ, որ ես արդար եմ, ես խոսում եմ, որ ես ցավեր չպիտի ունենամ, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսն ա խաչի վրա իմ ցավերը կրել, ես խոսում եմ, որ ես արդեն բժշկված եմ, այս ցավերից իմ երիկամի մեջի քարը պիտի փոշիանա, ու ես մի պահ ուղղակի կանգնեցի ու սկսեցի հրճակել, ասեցի քար, մի գուցե ինչ որ մեկի համար սա զարմանալի լինի, ինչ որ մի քրիստոնյայի համար կամ նորահավատի կամ մեկի համար, ով առաջի անգամ է լսում, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցում էր ոչ միայն աղոթել հորը, երբ որ աշակերտները ասեցին մեզ աղոթել սովորեցրու, Տերը ասեց հայր մեր, որ երկնքում է, սովորեցրեց աղոթել հորը, բայց նաև Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցնում էր խոսել իրերին ու իրավիճակներին։ Երբ որ ինքը թզենու վրա պտուղ չգտավ, նա անիծեց թզենին ու հաջորդ օրը թզենին անիծվեց, չորացավ։ Պետրոսը զարմացած վազելով եկավ, ասեց Տեր, թզենին չորացավ, ասեց այո, եթե հավատքով խոսեք ու ասեք այս սարին վեր կաց ունգիծով ու չերկմտեք, այդպես էլ կլինի ձեզ։ Տերը չասեց, եթե ասեք հորը, որ հայրը այդ սարը գցի ծովը, այլ Տեր Հիսուսը սովորեցրեց խոսել իրավիճակներին, խոսել մեր կյանքի սարերին ու իրանք կգնան։ Ու ես հայտնաբերեցի 2-3 րոպե հետո իմ աղոթքից, հենց այստեղ, որտեղ ես նկարահանում եմ իմ հաղորդումը, հետևին ասում, մենք ունենք գեղեցիկ հյուրասենյակ, այստեղ հենց գնալով, աղոթելով գալիս եմ, ես հայտնաբերեցի, որ ես սկսել եմ խոսել իմ մարմնի հետ։ Ու ես ասեցի երիկամի քար, Հիսուս Քրիստոսյանով ես քեզ հրաման եմ, որպեսզի դու հենց հիմա փոշիանաս, ոչ թե դառնաս ավազ, այլ հենց հիմա Հիսուսի անունով փոշիանաս ու առանց ցավի դու զգաս իմ մարմնից։ Երբ որ աղոթքս վերջացրեցի, եկա որ նստեմ սիրելիներս մեր բազմոցին, ես մի բան հասկացա, որ ես խոսեցի միայն իրավիճակներին, ու ես հասկացա, որ ես խոսեցի իմ սրտի միջի խոսքը, այն խոսքը, որ տարիներ շարունակ, ամիսներ շարունակ, իսկ ես վերջի շրջանում 7-8 օր շարունակ ես լսել էի այս խոսքը, որ արդեն իմ սրտում էր, լցված էր բժշկության խոսքը, ես սկսեցի խոսել այն խոսքը, որ իմ սրտում էր, ես կարիք չունեի անդրադառնալ Աստծո խոսքին, տեսնես ես որտեղ է գրված, այդ խոսքը արդեն Աստծո խոսքում գրված չէր, որ ես խոսում էի, այդ խոսքը արդեն Աստծո խոսքից գրված էր իմ սրտում,
Աստված ասում է լուխտը, որ ես կանեմ վերջի ժամանակներում, ես իմ պատվիրանները կգրեմ ձեր սրտի մեջ։ Սա շատ կարևոր է, որ ամեն աստու զավակ ոչ միայն խոսքը կարդա բծիչկայի համար, գալիչկայի համար, կամ որ հովիվը հարցնի, ասի ինքը կարդացել է, այլ սնվի այդ խոսքը ամեն օր դնի իր սրտի մեջ։ Անցավ կարճ ժամանակ, ես նստեցի իմ աստվածաշունչը էլեկտրոնային պլանշետով, երկու խոսք գրեցի, բժշկեց ու բժշկություն, ու սկսեցի կարդալ, 34 համար բերեց բժշկեց խոսքից, 40-ից ավել համար բերեց բժշկություն խոսքից, ու իմ խոսքը, իմ ուշադրությունը տեղադարձրեց մի խոսքի վրա, դեռ ես ցավեր ունեի, մի փոքր ավելի թույլ, բայց ես ցավեր ունեի, նա ուղարկեց իր խոսքը սաղմոսների մեջ գրված եւ բժշկեց նրանց եւ երբ որ բժշկություն խոսքն էի կարդում Տերը նույնպես իմ ուշադրությունը դարձրեց մի խոսքի վրա որ գրված առակա 4-րդ գլխում եւ իմ խոսքը բժշկություն է քո ամբողջ մարմնի համար ու ես սկսեցի հրճակել այս խոսքը որ դու արդեն ուղարկել ես քո խոսքը ու քո խոսքը բժշկել է ինձ քո խոսքը բժշկություն է իմ ամբողջ մարմնի համար ու իմ մարմնի մեջ ցավ պիտի չլինի։ Երբ որ ես հիշում եի անցած անգամ մոտավորապես 20-30 հազար դրամ ստուգումներով եւ դեղերով ես վճարեցի գումարած ցավեր, գումարած անգործություն, որտեղ այդ ընթացքում դու ոչինչ չես կարող անմանել։ Իսկ այս անգամ ես հասկացա, որ Սատանան ոչինչ չի կարող կողանալ ինձանից։ Ոչ իմ գումարները, ոչ իմ առողջությունը, ոչ իմ ժամանակը, ոչ էլ իմ ֆիզիկականը։ Ու ես սկսեցի հրճակել ու մոտավորապես ասեմ 20 րոպե աղոթել եմ, 20 րոպե ուսումնասիրել եմ խոսքը, 40 րոպե հետո ցավը ամբողջությամբ վերացել էր, ոչ մի ցավ չկար, եւ չկար ցավ երիկամիս մեջ, երիկամիս կողմը, եւ նույնիսկ ես չէի աղոթել դրա համար, միզուղիներից մեջի ցավը նույնպես վերացել էր, ուղղակի ոչ մի ցավ չկար սիրելիներս, ու մի միտք, որը մոտավորապես մի 20-30 անգամ մի րոպեի ընթացքում եկավ, սա սա էր, քարը հարմար քարը պոկվել էր իր տեղից ու ցավացում էր հիմա քարը հարմարվել է ու ժամանակավոր է ցավը անցել է ես ինչ եմ մանամաս ասում ես մտքերը սիրելիներս որպեսի ով այսպիսի բաներով անցնում է սա կլինի ֆինանսական հրաշք սա կլինի բժշկություն ցանկացած հրաշք ես ուզում եմ քեզ ցույց տալ թե ինչպես է գործում աստված ու ինչպես է գործում չարը ու միտքը եկավ հստակ որ քարը տեղից շարժվել էր, ինչպես եւ լինում է բժշկության մեջ, եւ անհանգստություն էր պատճառում։ Հիմա քարը հարմար հակել է իր տեղը, դրա համար չի ցավում։ Ու ես միանգամից այս երկրորդ մտքին նույնպես հակառակվեցի, ասեցի Հիսուս Քրիստոսյանով, ես ընդունում եմ իմ բժշկությունը, ես գոհանում եմ իմ բժշկության համար, ու ես չեմ հավատում, որ քարը իր տեղն առել, այլ ես հավատում եմ, որ ես բժշկված եմ։ Շատերը սիրելիները, շատերին Աստված բժշկում է, բայց շատերը հետո օրեր հետո կորցում են իրենց բժշկությունը, որտեղ հավատում են այսպիսի մտքերի։ Ո՞վ է ասել, որ այդ Աստված է։ Այդ ուղղակի պատահականություն է։ Հեսա տես, որ էլի սեն շարժվեց կցավա, իրանք հավատում են այդ մտքին, շարժվում են ու ցավում է, ու իրանք ոնց որ այն բժշկությունը, որը որ իրանցն էր, իրանց ժառանգությունն էր, Սատանայի ստի մտքերի ու անհավատության պատճառով իրանք կործում են։ Հիմա ինչ կատարվեց իմ հետ։ Ես ասացի, ես չեմ հավատում չար, որ սա ուղղակի պատահականություն է։ Ես ընդունում եմ իմ բժշկությունը ու սկսեցի շարժումներ անել տարօրինակ։ Ոչ մի ցավ, ամբողջությամբ ցավը վերացած էր։ Այդ օրը մենք 10 ծառ ենք տնկել սիրելիներս մեր բակում, մենք սեփական տանն ենք ապրում։ Այդ օրը ես երկար հեծանիվ եմ քշել։ Ու ես հավատում եմ Ու ես գիտեմ, որ Աստված գերունական բժշկեց։ Ու ես գիտեմ նաև, որ ես չհավատացի երկրորդ մտքին, չընդունեցի այդ միտքը, ու իմ բժշկությունը մնաց կատարյալ ու հաստատուն Հիսուս Քրիստոսի զորավորանով։ Բայց ինչպես է սա գործում։ Հաճախ մենք մտածում ենք, որ երբ որ գա խնդիր, ես հիմա չեմ կարդա խոսքը, բայց երբ որ գա խնդիր, այդ խնդիրների ժամանակ ես միանգամից կբացեմ ու մի խոսքը գտնեմ կամ Աստված ինձ մի խոսքը հիշացնի, բայց ցավոք սա այսպես չի լինում, սիրելի քույրեղբայրներ։ Մեզ պետք է ամեն օր կրթվել Աստծո խոսքով։ Մեզ պետք է ունենալ խոսքի դեպոզիտ մեր սրտում։ Երբ որ ես գնացի արդեն ամբողջությամբ բժշկված 40-50 րոպե հետո,
Արդեն կինս արթնացել էր, ասեց են ուր գնացիր, ինչ եղավ, ասցի սենց ինքը ծիծաղեց, ասում է դա քո սրտի դեպոզիտն է եղել խոսքի։ Առաջի անգամ ես լսեցի իմ կնոջ բերանից, որ կարելի է ունենալ խոսքի դեպոզիտ քո սրտի մեջ, ասես դու ունեցել ես խոսք քո սրտի մեջ դեպոզիտ, ու դու հրճակել ես այդ խոսքը։ Տեսեք, ամբողջ պայքարը խոսքի վրա է սիրելիներս։ Ես այսօր այս վկայությունը բերեցի, ուզում եմ քեզ խրախուսեմ, ուզում եմ քեզ ոգևորեմ, որ դու իմանաս, սիրելի քույր եղբայր, հիմքը մեր կյանքի Աստծո խոսքն է։ Տեր Հիսուսը ասում է Մատթեոս 7:24. «Արդ ամեն ով որ լսում է իմ խոսքերը եւ դրան կատարում, կնմանեցնեմ մի իմաստուն մարդու, որ իր տունը կառուցեց ժայռի վրա»։ Ժայռը Աստծո խոսքն է, սիրելիներս։ Ամեն ով որ լսում է խոսքը ու կատարում է, նա նման է այն մարդուն, որ իր տունը կառուցում է ժայռի վրա։ Գիտեք, ավազի վրա կառուցված տունը կքանդվի էլի կկառուցես, կքանդվի էլի կկառուցես։ Այսինքն հարցը տունը չի, հարցը թե որտեղ ես կառուցում քո տունը, հարցը կյանքը չի, հարցը մտածելակերպը չի, հարցը աշխատանքը չի, հարցը ընտանիքը չի, հարցը թե որտեղ ես կառուցում։ Ու եթե մենք այսօր որոշենք մեր կյանքի հիմքում, սիրելի քույր եղբայրներ, դնել Աստծո խոսքը, խոսքը անսասան է, խոսքը այն ժայռն է, որի վրա մենք կառուցում ենք մեր տունը, ու տունը կանգուն է մնում ամբողջ ժամանակների մեջ, բոլոր դարերում հարցակում եղել խոսքի վրա։ Եթե հիշում եք, Տեր Հիսուս Քրիստոսը պատմում էր առակ, սեմնացանի առակ, ու ասում է՝ շուտով գալիս են թռչունները, այդ խոսքը ուտում են, հա, այն խոսքը, որ ցանված է ճանապարհի եզրին, ասում է՝ գալիս են թռչունները ուտում են։ Հետո երբ որ մեկնաբանում է առակը, սա գրված է Մարկոս 4 գլխում, ասում է՝ երբ որ խոսքը ընկնում է, շուտով Սատանան գալիս է, որ խոսքը գողանա։ Ինչի է Սատանան շտապում խոսքը գողանալ, որտեւ գիտի, երբ որ այդ խոսքը ընկավ լսողի սրտի մեջ, ինքը էլ այդ խոսքի հետ ոչինչ չի կարողանում։ Սրան համար շատ կարևոր է ոչ թե որ մենք միայն կարդանք խոսքը, սիրելիներս, այլ թույլ տանք, որ խոսքը մտնի մեր սրտի մեջ, հայտնություն ստանանք, ոչ թե միայն մենք տեսնենք կամ լսենք ռեմա խոսքը կամ կարդանք լոգոս խոսքը, ներողություն, այսինքն այն խոսքը, որը որ գրված է, այլ թույլ տանք, որ այդ խոսքը դառնա հայտնություն, մտորենք խոսքի շուրջ, մտորենք, փորձենք, քայլենք խոսքով, ապրենք խոսքով, հասկանանք, որ խոսքը բացարձակ ճշմարտություն է։ Կապչունի դու ինչ ես տեսնում, կապչունի դու ինչ ես լսում, կապչունի քո շուրջ ինչ է կատարվում, խոսքը բացարձակ ճշմարտություն է։ Եթե ինչ-որ բան քո կյանքում չի համապատասխանում խոսքին, խնդիրը քո մեջ է, սիրելիս, խոսքը բացարձակ ճշմարտություն է։ Խոսքը ասում է, որ դու արդար ես, խոսքը ասում է, որ դու բժշկված ես, խոսքը ասում է, որ դու հարուստ ես, խոսքը ասում է, որ դու օրհնված ես, խոսք ասում է, որ դու ժառանգ ես, խոսք ասում է, որ կյանքի ու աստվածապաշտության համար դու ամեն բան ունես, խոսք ասում է նույնիսկ, որ դու Քրիստոսի միտքը ունես։ Հիմա եթե սա չկա քո կյանքում, խնդիրը քո մեջ է, սիրելիս, խնդիրը խոսքի մեջ չէ։ Երկրորդ բանը, որ ուզում էի կարդալ, Մարկոս 4:15, ճանապարհի եզրին ընկածները նրանք են, որոնց մեջ սերբանվում է խոսքը, բայց երբ լսում են, Սատանան իսկույն գալիս է, վերցնում է նրան սրտի մեջ սերմանված խոսքը։ Ինչու? Որովհետև ամբողջ պայքարը խոսքի հեղինակության համար է։ Սիրելները, Սատանան ամեն բան անում է, որ խոսքի հեղինակությունը քցի հավատացյալի կյանքից։ Հիշում եք, երբ որ Սատանան Ադամին փորձեց Եվային, արդյոք Աստված ասեց? Այսինքն ամբողջ հարված Աստծո ասացի վրա է։ Որովհետև եթե մենք շեղվենք Աստծո ասացներից, եթե մենք խոսքը չդնենք մեր կյանքում 100% ճշմարտություն, մեր կյանքը կառուցենք խոսքի վրա, եթե մենք ունենանք կասկած խոսքի վրա, խոսքի հանդեպ, եթե մենք ունենանք կասկած Աստծո արդարության հանդեպ, եթե մենք ունենանք կասկած Աստծո ամենակարողության, Աստծո իմաստության հանդեպ, սիրելիներս, որը որ շատ հավատացյալներ անում են, իրանք մտածում են, իրանք ավելի խելացի են, քան թե Աստված, ավելի շատ բան գիտեն, քան թե Աստված։ Ու եթե Աստված ասում է տասանորդը տուր, քո եկամուտի 10% ինքը մտածում է, չէ, ես ավելի խելացի եմ, ես գիտեմ։ Աստված ասում է չար ընկերակցություններ ապականում են բարիվարքը, մարդը մտածում է, չէ, ես ավելի խելացի եմ, քան Աստված։ Աստված ասում է օտարների հետ այլախարան լծակից մի եղեք, ասում է, չէ, ես ավելի խելացի եմ։ Ու շատերը անում են Աստծո խոսքին հակառակ, քան թե Աստծո խոսքով։
ու չեն ունենում հաջողություններ, քանի որ ճշմարտություն ասելն էս Աստծո խոսքնա, ու ամբողջ հարվածը խոսքի վրա է։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը փորձում էր անապատում, Սատանան նույնպես փորձեց խոսքի վրա ուղարկել իր հարցակումը, ու ասեց, եթե Աստծո որդին ես։ Ու Տեր Հիսուսը այդ պահին ոչ թե փնտրում էր մի հատ գիրք տվեք, հələ բացեմ մի, չէ, ինքը խոսեց իր սրտի միջի խոսքը, այն խոսքը, որ իր սրտի մեջ էր, ասեց, գրված է, բայց այդ գրվածը իր սրտի մեջ էր գրված սիրելնես։ Սրա համար այսօր կարիք կա, որ Աստծո խոսքը դու, երբ որ կարդում ես, պոկվի Աստվածաշնչից ու գրվի քո սրտում։ Երբ որ դու ունենաս խոսքի դեպոզիտ, խոսքը քո սրտի մեջ էփվի, դու կսկսես խոսել այդ խոսքը, դու կունենաս այն արդյունքը, ինչը որ ունի խոսքը։ Դու կլինես նա, ով ասում Աստված, որ դու ես։ Մենք կարիք ունենք մեր միտքը նորոգենք ըստ Աստծո խոսքի, սիրելիներս։ Աստծո խոսքում Ռոմեացիների գրքում գրված է, որ 12-րդ գլխի 2-րդ համարն է, Աստծո խոսքը ասում է, եւ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի իմանաք, թե որն է Աստծո կամքը, որ բարին է, հաճելին եւ կատարյալ։ Ասում են, նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ։ Մենք ինչպես ենք նորոգվում մեր մտքով, մենք դեպի ինչն ենք նորոգվում, դեպի ուր ենք նորոգվում։ Շատերը մտածում են, այո, ես պետք է նորոգվեմ իմ մտքի նորոգությամբ։ Ինչին պիտի նման լինի քո միտքը, ինչպես պիտի նորոգես, երբ որ մենք խոսում ենք մի հին աթոռի մասին կամ հին մեքենայի մասին, ու պիտի նա նորոգվի, հա, ինչպես պիտի նորոգվի, պիտի դառնա նորը։ Մենք ինչպես ենք նորոգում մեր միտքը, ըստ մեր նոր էությունը, ըստ մեր նոր արարածը, ըստ Աստծո խոսքի։ Մենք չունենք, մենք չենք նորոգում մեր միտքը ըստ Facebook-ի, ըստ YouTube-ի, ըստ Instagram-ի, մենք նոր, ոչ էլ ըստ հեռուստացույցի, այլ մենք նորոգում ենք մեր միտքը ըստ Աստծո խոսքի։ Փնտրիր, կապ չունի ինչ իրավիճակում ես, միգուցե պարտքերի մեջ ես, սիրելիս, միգուցե հիվանդությունների մեջ ես, սկսիր ուսումնասիրել Աստծո խոսքը։ Փնտրիր, տես ինչ է Աստված ասում քո մասին, ինչպես է Աստված մտածում քո մասին, նորոգիր քո միտքը ըստ Աստծո խոսքի, ու քո կյանքը կփոխվի Հիսուս Քրիստոսի անունով։ Ինչ ենք մենք անում, մենք անում ենք 3 բան։ Խոսքը ցանում ենք մեր սրտի մեջ, խոսում ենք մեր սրտի միջի խոսքը, ու ունենում ենք այն արդյունքը, որը որ խոսում ենք։ Նորից, խոսքը ցանում ենք մեր սրտի մեջ, սևնացանը խոսքն է ցանում, դու դառնում ես քո կյանքի սևնացանը, քո սիրտը քո հոգին հողն է, խոսքը ցանում ես քո հողի մեջ, քո սրտի մեջ։ Երբ որ ցանում ես, խոսքը աճում է, խոսքը աճում է, ինչն աճում, հավատքն աճում։ Երբ որ հավատքը աճում է, սկսում ես խոսել խոսքը, որ խոսքը, որը ոչ թե երեք կարդացել ես, այլ խոսքը, որը որ քո սրտի մեջ է, խոսում ես քո սրտի միջի խոսքը, ունենում ես այն արդյունքը, ինչ որ խոսել ես։ Բարի մարդը Տեր Հիսուս Քրիստոս ասում է, իր սրտի գանձերից բարիքները հանում, հանիր քո սրտի գանձերից բարիքներ, ինչ կա քո սրտում, եթե գանձը Աստծո խոսքն է մեր սրտի, քո սրտում կա գանձ, կա Աստծո խոսք, սիրելիս, հանիր ու խոսիր այդ խոսքը, ու կունենաս արդյունք։ Թող Տերը օրհնի քեզ, ես որոշեցի այսօր այս երիկամի քարի ցավերի հետ կապված այս վկայությունը բերեմ, որպեսզի ամեն բան քո համար լինի պարզ։ Տերը օրհնի քեզ, զորացնի քեզ, ցանիր խոսքը քո կյանքում, կաճի հավատք, խոսիր խոսքը, ու կունենաս այն արդյունքը, ինչ որ խոսքը կասի քո միջոցով։ Օրհնում եմ ամեն մեկին Տեր Հիսուսի անունով։